էլի կրկնեմ, որ շատ մեծ ակնկալիք չունեմ, որ շատ մեզ բավարարող պատասխան ենք ստանալու, բայց ցանկացած պատասխանի դեպքում մենք գիտենք հետո արդեն ավելի զանգվածային ինչպիսի ակցիաներ պիտի կազմակերպենք կամ ինչպիսի օրակարգ պիտի գեներացնենք։ Համենայն դեպս առաջիկայում շատ ակտիվ գիտակ եւ կլոր սեղանների եւ փողոցային ակցիաների տեսքով մենք միջոցառումներ ունենք։ Ես կարծում եմ, սա վերկուսակցական օրակարգ է եւ բոլորը պիտի միավորվեն սրա շուրջ, անկախ քաղաքական, կուսակցական համոզում, համենայն դեպս բոլոր են քաղաքական ուժերը, որ Հայաստանի Հանրապետությունը Արևմտյան Ադրբեջան ջրբաժանը եւ երկընտրանքը համարում են, որ գոյություն ունի եւ պետք է մենք քայլ անենք Հայաստանի Հանրապետության օգտին, բոլոր այդ քաղաքացիները, կարծում եմ, կարձագանքեն մեր կոչին։ Շնորհակալություն ձեզ լուսաբանելու համար։ Այսօր այսքանով վերջացնենք։